Վարձիս ուղթիս պշոբլիս սախելուբիս տաձարի միատե դղիա դագետիլի է, խանձրիս շեմդեկակ ռեստավրատորեմի մուշավ են, մետոր մետ է սաղուկ ունիս կետլիս ունիկ ալուրում խատրոբաս չվարտլիս գան շրալի մետոդից Ես պատրովողով զոգադատ առապինի սանտելի ինտեմոդոս դա ես է սիպոս։ Ազարշի խանձրիս գաչենաս սվետ իդան գադմովարդնիլ անտեբուլ սանտել սապրալեպ են։ Թումցա խանձրիս շեմդեկ իմազեցիտա իծխո սավուբարի, ռոմ լոցույս Ամաս սարձմունը վրիվի միշոնով աղստա, սումտլա դամից վարգովա արսիլի բայմ, ավությլի մելի արս սիպտխիլիս դացվա, սիպտխիլիս դացվա, ռում սանտելի ռումելից դայնտո, ռու չակրա, այմաս դավելոդոտ։ Վարձի իզբերեբի ամբոբենրոմ սիպրտխիլես ակամդեցի ծավնեն, թումցապ առապինիս շեմցուելի սանտլեպիս անտեպաս մրլս արուշլիտնեն, ծիրվալոցուսածկի թապլիս սանտլեպսի գանեպնեն, թումցա ախլա պիկրոբենրոմ տաստրիս Սանտելի դային թե բարատքմա ունդաղոտ չեն միվաղց էտ գուրատգպաս, ռո իսետի Սանտելի դային թոս ռոմելից նակլեպ զիանս միակենևց պրեսքեպց, հատգան վարձիա կանսակ ուտրեպուլի ձեգլիա, կանսակ ուտրեպուլի ձեգլիա, կան� Ազարշի խանձարիպ իրոլ նոյմբերս խամիտ կաչինդա, ռիսկամեց ունիկ ալուրիմ խատրոբա մաչորիս թամարիսը դա գիյորգի մեզ ամիս պերսկեպի չվարդլի տայի պարա, մոնխտարս է ձիեպա կաղոպրտխիլովլոբի դա զիանեպիս պակ ձեմիմ դինարե